1-2 տարի չանցած թանգարաններ կդառնան Մեծամորը, Հարիճը, Շենգավիթը, չէ՞ որ օտարները մեր հանրապետությունը կոչում են թանգարան բաց երկնքի տակ։ Հրանտ Մաթևոսյան։ Ողջույն։ Այո, Հայաստանը թանգարան է բաց երկնքի տակ, իսկ Լոռին այդ թանգարանի ամենաուշագրավ և հարուստ սրահներից մեկն է։ Ուստի այսօր ուղևորվում ենք դեպի Հանրապետության հյուսիսում գտնվող Լոռի մարզ, որը տարածքի մեծությամբ երրորդն է Հանրապետությունում։ Եվ մինչ հասնենք տեղ, մի քանի տեղեկություն։ Լոռի անվանումն առաջին անգամ հիշատակվում է 11-րդ դարում և կարող է փոխկապակցված լինել Լոռ թռչնի անվան հետ։ Այդ ժամանակներում Հայաստանի հյուսիսում կառավարող Դավիթ Ա. Անհողին Կյուրիկյան արքան Ձորագետ և Ուռուտ գիրջերի հատման մասում հիմնադրում է Լոռի կամ Լոռե բերդը, որը 1065 թվականին դառնում է Անիի Բագրատունյաց թագավորությունից անկախացած Տաշիր Ձորագետի թագավորության քաղաքամայր ոստանը։ Լոռի անվանումով գյուղեր հայտնի են նաև Արևմտյան Հայաստանի Կարսի մարզի Արդահան և Տրապիզոնի վիլայեթի Գյումուշխանեի գավառում։ Լոռու մարզը 110 կիլոմետր երկարությամբ սահմանակից է Վրաստանի Հանրապետությանը, արևմուտքից Շիրակի, արևելքից Տավուշի, հարավից Կոտայքի և Արագածոտնի մարզերի։ Լոռու մարզում կա 130 բնակավայր, որից 8-ը քաղաքային են, իսկ 122-ը գյուղական։ Եթե հիշում եք, մենք 1 տարի առաջ Վարդավարի օրը որոշեցինք գնալ ուխտագնացության դեպի Հարթագյուղ, ուր Լոռու մարզի Ծաղկաբեր գյուղի մոտակայքում Փամբակի լեռնաշղթայի Սրբի լեռան դժվարամատչելի բարձունքի վրա գտնվում է հայ առաքելական եկեղեցու Սուրբ Հովհաննես Մատուռը։ Մատուռի մասին մենք արդեն պատմել ենք։ Ասեմ, որ բավական դժվար է հաղթահարել քարքարոտ ճանապարհը, սակայն եթե կա հավատք, կա նպատակ, ցանկացած դժվարություն դառնում է մատչելի, մանավանդ որ արդեն կա փորձ և յուրաքանչյուր արահետ քեզ ծանոթ է։ Այդպես էլ եղավ այս տարի, հաղթահարելի էին և բազմաթիվ խոչընդոտները, և կիզիչ արևը, հանգստի պահին բարձունքից վայելում էինք մեր երկրի չքնաղ բնությունը, ուսումնասիրում յուրաքանչյուր քար ու թուր։ Նույնիսկ հանդիպեցինք այստեղի փոքրիկ բնակիչներից մեկին, այս հմայիչ գետնասկյուրիկին։ Հասնելով սրբավայր, իսկույն աչքի ընկավ, որ 1 տարվա ընթացքում խաչքարերն այստեղ զգալի ավելացել են։ Սակայն ցավով նկատեցինք, որ այն բացասական երևույթները, ինչի մասին խոսել ենք 1 տարի առաջ, չեն վերացել, նույնիսկ ավելացել են։ Այդպես էլ չեմ հասկանում, ինչպես կարելի է նման սրբավայրը վերածել վերնիսաժի։ Այս սեղանիկների պատճառով մարդիկ նույնիսկ չէին կարողանում մոտիկից դիտել խաչքարերը,
ուզում եմ կրկին դիմել լորու մարզի ղեկավարությանը։ Հասկանալի է, որ մարդիկ ընտանիք են պահում։ Պարզապես կարելի է նախաձեռնել եւ տեղափոխել այս առևտրի կետերը դեպի ճանապարհ, տեղադրելով երկու կողմից միաժամանակ գեղեցիկ տաղավարներ։ Ինչևէ, անցած տարի նույնպես անդրադարձա այս խնդրին, սակայն ցավոք առայժմ ապարդյուն։ Կատարելով 7 թպտույտ մատուրի շուրջ, համբերատար սպասելով հերթում, մտանք մատուր, որպեսզի ավելի անմիջականորեն առնչվենք Աստծո հետ։ Հիշեցնեմ, որ մատուրի մասին պատմող իմ տեսաֆիլմը կարող եք գտնել իմ YouTube-յան էջում՝ «Ուխտագնացություն դեպի Սուրբ Հովհանես Մատուր» վերնագրով։ Իսկ մենք շարունակելով մեր ուղևորությունը ուղություն ենք վերցնում դեպի Լոռու մարզի Գյուլագարակ գյուղ, որը գտնվում է Ստեփանավան քաղաքից 12 կիլոմետր հեռավորության վրա։ Այստեղ 35 հեկտար տարածքում տեղակայված է Ստեփանավանի Սոճուտ դենդրոպարկը, որը տարվա ցանկացած եղանակի Հայաստանի յուրօրինակ տեսարժան վայրերից մեկն է։ Իսկ գիտեք, որ այն հիմնվել է լեհ ճարտարապետ անտարաբան Էդմոնդ Լեոնովիչի կողմից, ով մանկուց ապրելով եւ կրթություն ստանալով Վրաստանում Թբիլիսիի ճանապարհների հաղորդակցության ինստիտուտը ավարտելուն պես ստանում է անտարային ինժեների որակավորում եւ գործողվում աշխատանքի Հայաստան 1932 թվականից բնակություն հաստատելով Ստեփանավանում։ Տասնամյակների ընթացքում Գյուլագարակի եւ Ստեփանավանի միջև նա ստեղծեց մի դրախտավայր՝ Սոճուտ դենդրոպարկը, աշխատելով այստեղ մինչև 1984 թվականը։ 1986 թվականին նա կնքեց իր մահկանացուն եւ իր վերջին հանգրվանը գտավ հենց այստեղ, այս դրախտում։ Այսօր դենդրոպարկի տնօրենը նրա որդին է, Վիտալի Լեոնովիչը, ով համարում է, որ այս արգելոցը իր ծննդավայրն է։ Դենդրոպարկին կարելի է մոտենալ ոտքով կամ վարձակալել ահա այսպիսի բաց ավտոմեքենա։ Մուտքի մոտ կարող եք ձեռք բերել լորվա բնության բարիքներից պատրաստված մուրաբաններ, պահածոներ, ոգելից խմիչքներ, չրեր, դեղաբույսեր։ Անցնենք ներս։ Եվ այսպես Էդմոն Լեոնովիչի անվան Սոճուտ կամ պարզապես Ստեփանավանի դենդրոպարկ։ Հսկայական այգու 17.5 հեկտարը բնական անտառներ են, իսկ 15 հեկտարը զբաղեցնում են աճեցված դեկորատիվ բույսերը, որոնց մի մասը մտնում է կարմիր գրքի մեջ։ Նրանց մի մասը ձեռք են բերվել, իսկ մի մասն էլ աճեցվել են այստեղ դենդրոպարկում։ Իդեպ, շատերը հաճախ չեն հարմարվում այստեղի լեռնային կլիմայական պայմաններին։ Գիտնականները փորձել են դենդրոպարկում աճեցնել մոտ 2500 տեսակի բույս, սակայն դրանցից միայն մոտ 500-ը հարմարվեց այստեղի պայմաններին։ Դենդրոպարկը գտնվում է ծովի մակարդակից 1550 մետր բարձրության վրա։ Այստեղ կլիման բավականին ցուրտ է։ Դեկտեմբերից մինչև մարտ ամիսները ձյունարատ են, իսկ տեղումների ընդհանուր քանակը տարեկան կազմում է 550 մմ։ Հետաքրքիր մի հանգամանք. Ընդհանրապես նման վայրերում շատ են մոծակները։ Ստեփանավանի դենդրոպարկի տարածքում մոծակներ չկան, կան իհարկե մլակներ, սակայն Արնախում մոծակներից վախեցողները կարող են հանգիստ վայելել այս բնությունը։ Thank you.
Դենդրոպարկը հարուստ է էկզոտիկ ծառերով։ Ահա օրինակ կորեական եղևնի։ Տեսեք թե ինչ հետաքրքիր են նրա կոները։ Այս ծառատեսակը նույնիսկ հրապուրել է ինչ որ թռչնակի, ով որոշել է այստեղ բույն հյուսել։ Իսկ սա տարածված չմենին է, որի հայրենիքը կենտրոնական և արևմտյան Չինաստանն է։ Երեսուն մետր բարձրությամբ սպիտակ թխկիները առավել տարածված են Եվրոպայում և Կովկասում, դրանց կարելի է հանդիպել նաև Երևանի բուսաբանական այգում։ Կեռաձև սոճիները տարածված են Պիրինեիներում, Արևմտյան Ալպերում և Չեխիայի ու Գերմանիայի սահմաններով անցնող Օրլեռներում։ Ամենահետաքրքիր բնակիչներից մեկը Կալիֆոռնիական սեկվոյան է, կամ հայերեն ասած վիթխարածառը։ 5 դեռ երիտասարդ տնկիները բարեաճող արմատացել և բարձրություն են հավաքում։ Իդեպ մենք տեղեկացրանք, որ դժբախտաբար տնկելիս ճիշտ չի հաշվարկվել սեկվոյաների հնարավոր չափերը, ուստի մի քանի 100 տարի անց ծառերը պարզապես կարող են իրար բախվել։ Այն դեպքում, որ այս ծառերը կարող են ապրել մինչև 2000-ից 3000 տարի։ Հարկ է նշել, որ բույսերի մեծ մասը բերվել է Երևանի բուսաբանական այգուց, ինչպես նաև բազմաթիվ այլ երկրներից, Վրաստանից, Ուկրաինայից, Ռուսաստանից, հեռավոր արևելքից և այլը։ Բազմաթիվ տեսակներ են ստացվել նաև Գերմանիայից, Ֆրանսիայից, Պորտուգալիայից, Չինաստանից և Միացյալ Նահանգներից։ Դենդրոպարկի բույսերի մեծ մասը փշատերև մշտադալար ծառեր են։ Դա է պատճառը, որ այստեղի օդը բուժիչ է մարավանդ թոքային և շնչառական հիվանդություններ ունեցողների համար։ Յուրաքանչյուր ծառ ունի իր տարիքը և ժամանակի ընթացքում չորանում է։ Բացառություն չեն կազմում նաև այստեղի ծառերը։ Նրանք չորանում են և կոտրվում, ինչը վտանգավոր է այցելուների համար։ Ուստի դենդրոպարկի ղեկավարությունը ամենուր նախաձեռնել է տեղադրել նման հայտարարություններ. Զգուշացեք, ծառերի չորացած ճյուղերը ջարդվում են։ Տեսեք այս հրապուրիչ շնիկին, որը ուղեկցում էր մեզ գրեթե ողջ զբոսանքի ընթացքում, ասես մեր զբոսավարը լիներ, և երբ մենք նույնիսկ կորցրել էինք հետադարձ ճանապարհը, նա սիրալիր ուղորդեց մեզ։
պետք է խնամել մեր բնությունը, որի ուժը անսահման է եւ այն ասես ստեղծագործող վարպետ լինի։ Բնությունը մեզ օժտել է բանականությամբ, որպեսզի մենք փորձենք ողջ կյանքի ընթացքում կրահել նրա հանելուկները։ Իսկ դրանք անթիվ անհամար է։ Ինչպես ասել է մեծ Լեոնարդո Դա Վինչին, բնությունն այնպես է հոգացել ամեն ինչի մասին, որ ամենուր սովորելու բան է գտնում։ Ուրեմն եկեք ողջ կյանքի ընթացքում սովորենք։ Իսկ Լորոմարս մենք դեռ կայցել ենք, այնպես որ մինչ նոր հանդիպում։Thank you.